Սիրուններս, բարի օր։ Հերթական գնումներիս վիդեոն է, որը կլինի հնարավորինս կարճ, քանի որ շապիկները այդքան էլ շատ չեն, ինչպես տեսնում եք, բայց անցնենք առաջ, ունենք կատալոգ, թղթե կատալոգ, որը ես պատվիրել եմ բնականաբար, շապիկի վրա տեսնում ենք մեր հաջորդ կատալոգի նորույթը, շատ է ուզում փորձարկել այս կրեմը, որը պահեստում չկա այս պահի դրությամբ, հուսանք մինչև կատալոգի սկիզբ կլինի, ես կպատվիրեմ, կատալոգը կգործի սեպտեմբերի 29-ից մինչև հոկտեմբերի 19 ընկած ժամանակահատվածը։ Այստեղ տեսնում եք դուք նորեկների նվերը, իմ սիրելի շարքերից մեկը, It's Collagen, նվեր նոր գնորդների համար։ Նվերը իր մեջ ենթադրում է թարթչաներ, որը նաև հոգ է տանում թարթիչների մասին, տիկնիկային էֆեկտով, եթե չեմ սխալվում, այո, տիկնիկային ծավալ արդյունքով, քսուկ ստվերաներկ, սա քսուկ ստվերաներկ է և իմ սիրելի շրթներկը, որի մասին մեկ անգամ չի որ ձեզ պատմել եմ, շատ լավն է, շատ լավ որակի է։ Մի խոսքով, սա մեր նորեկների սպասվող նվերն է, նորույթները շատ-շատ են։ Այստեղ տեսեք, այս կատալոգում արդեն հասանելի են, կարող եք արդեն պատվիրել մեր պայուսակները, կարծես թե մեծ պայուսակները նորից հետ են վերադառնում։ Եվ այս կատալոգում ունենք նաև այսպիսի մեգա ակցիա, յուրաքանչյուր գնումների դիմաց կստանանք 3000 դրամ, կտրոնները կունենան խաղարկության հնարավորություն նոյեմբերի 17-ին, այստեղ տեսնում եք մրցանակները, գլխավոր մրցանակը 6 միլիոն դրամ, 10 մրցանակ 600 հազար, 60 հազար և 6000 դրամ։ Իսկ ակցիայի մասին ավելի մանրամասն կպատմեմ այլ վիդեոյով, միայն ասեմ, որ ակցիան գրանցված գնորդների համար է, եթե ուզում եք գրանցվել, բոլոր օգտակար հղումները վիդեոյի ներքևում կան, կարող եք կամ գրել, զանգել ինձ, իմ կոնտակտները ևս այնտեղ առկա են։ Դե ինչ, անցնենք առաջ և շատ արագ նայենք պատվերներս։ Հիշում եք, որ ասում էի La Crème շարքի օրխիդեան եմ պատվիրել, եկել է, շատ լավն է հոտը։ Եկեք մի անգամ էլ վերհիշեմ, այո, շատ լավն է, ինձ շատ դուր եկավ, երևի կվերցնեմ նաև շարքից գնդիկավորը, ֆիքսեք կոդը, եթե հետաքրքիր է, 8322, ճիշտ է, իրենք քաշով 250 մլ են, նրանց համար ովքեր որ չգիտեն, բայց իրանք լավագույնն են, ավելի լավ են ծառայում, ավելի լավ են աշխատում, քան կես լիտրանոցները։ Ինձ համար գոնե այսպես է, և կրեմային շատ սիրուն ու շատ հավես տեքստուրա։ Այստեղ ունենք այսպիսի բալզամ ոտքերի համար, փոքրիկ տարբերակը, սա պատվեր է, բավականին հարմար գնով էր գալիս ի դեպ։ Թեյի ծառի յուղով իմ ամենասիրելի կրեմներից մեկը, որը ցեցե կրեմ է, և դա նշանակում է, որ ինքը ունի, բացի նրանից, որ ծածկողականություն ունի, ունի նաև մաշկի մասին հոգ տանելու այսպիսի սիրուն հատկություն, հա, նախատեսված է հատկապես յուղոտ մաշկի համար և կարգավորում է ճարպագեղձերի աշխատանքը։ 3 տոնով է գալիս, սա 6661 կոդն է, կա իրանից մի փոքր բացը և մի փոքր մուգը, չեմ բացի, քանի որ պատվեր է, բայց շատ լավն է, փորձեք, եթե հատկապես ունեք յուղոտ մաշկ, կստանաք շատ լավ էֆեկտ և նաև հոգ կտանեք, որպեսզի ճարպագեղձերը ավելի թույլ աշխատեն ու, մի խոսքով, փուֆիկ բաներ դեմքին չառաջացնեն։ Այսպիսի լաքահան մատիտներ, որոնք հիշեցնեմ, որ լաքահան բոլոր միջոցները երկուսի դեպքում գալիս են շատ լավ առաջարկով, նաև սպրեյները, սա ևս պատվեր է։ Ներկ էքսպերտ շարքի էլի պատվեր, ի դեպ 100% ներկում են սպիտակները, հա, սպիտակ մազերը 10 շաբաթ, չնայած կասկածում եմ, որ ինչ-որ մեկը 10 շաբաթ կսպասի ու չի ներկի մազերը, բիոտին և ամլայի յուղ, դա նշանակում է, որ բացի նրանից, որ շատ լավ կներկի, կփակի սպիտակները, նաև հոգ կտանի ձեր մազերի մասին։ Շատ լավն է, այս պահին ես էլ եմ այս ներկով ներկում ու էլի ինչ-որ բաներ ենք հետը խառնում, որպեսզի իմ ուզած գույնը ստանանք։ Հիալուրոնկան իմ ամենասիրելի շարքերից է, ովքեր վաղուց են հետևում գիտեն, սա գիշերային կրեմն է, ինձ համար չի, սա պատվեր է, հիալուրոնկան իր մեջ ունի ցածր մոլեկուլյար հիալուրոնաթթու, եկեք կոդը ասեմ, եթե կհետաքրքրի կարող եք վերցնել, այս պահին ես օգտագործում եմ, ես էլ եմ գիշերային իրա օգտագործում, որը ի դեպ չեմ կարողանում ես երկու օրա գտնել, չգիտեմ որտեղ եմ դրել, և հա, այս սպառվել է, այս չգցեցի, հիալուրոնկայի, ուզում էի ասել, որ օգտագործում եմ, բայց փաստորեն չեմ օգտագործում, քանի որ վերջացել է, գիտեի մեջը կա, դնեմ այստեղ, որպեսզի դեն նետեմ, ուրեմն շատ լավ շարք է, այս սեզոնի համար, մի քիչ ավելի շոգ սեզոնների համար ինքը ամենահարմար կրեմներից մեկն է։ Շատ սիրում եմ այս շարքը, հա, ասեցի չէ, որ ի մեջ ունի ցածր մոլեկուլյար հիալուրոնաթթու և բաց այդ ունի Նովաֆտեմ, մեր թթվասնային կոմպլեքսը, մի խոսքով շատ խորը, գեղեցիկ ու հավես խոնավեցնում է մաշկը։ Եվ այստեղ տեսնում եք իմ սիրելի շարքերից ևս մեկը, լեգենդարնի կիսլառոդ, վերցրել եմ փրփուր է։ Երկար ժամանակ վերցնում էի գել տարբերակը, բայց արդեն գելը սկսել է ինձ դուր չգալ։ Ես ընդհանրապես այսպիսի սովորություն ունեմ, որ լսում եմ մաշկիս արձագանքներին, հա, պահկավոր իրեն գելն է դուր գալիս, պահկավոր փրփուրը, 531 է կոդը, շատ լավն է, էլի իր մեջ ունի թթվածնային մեր կոմպլեքսը, խոսքով շատ լավ թեթև պենկա է, որը օգտագործում եմ մեծ հաճույքով։ Կոդը տեսաք, չէ՞, 35 31։ Այստեղ ինձ համար վերցրել եմ լվացքի փոշի այս անգամ կորեական սոյուն շարքից, էլի կոնցենտրատ է, 23 լվացքի համար է նախատեսված, չէ, 23 չէ, 23, ինձ թվում է ավելի շատ ենք անում լվացք, քան 23-ն է։ Իր մեջ ունի նաև լաքահան միջոց, դե բնականաբար բոլոր դերմատոլոգիական փորձաքննություններն անցել է, ունի հալալ սերտիֆիկատ։ Սա ունիվերսալն է, հիմնականում իրան եմ վերցնում, այստեղ կարող եք տեսնել իրա դազիրովկան, թե ինչպես կպրծեմ, տեսնեք, օգտագործել լվացքի մեքենայի եւ նաև կարող եք, մեր բոլոր փոշիներն են այդպես, հա, ունիվերսալ են եւ լվացքի մեքենայի համար են նախատեսված եւ ձեռքով լվացքի համար։ Ձեռքով լվացքի համար օգտագործելով 10 լիտրին ընդամենը 15 գրամ, իսկ մեքենայի լվացքի համար 4.5 կիլոգրամ միջին աղտոտվածությանի համար 35 գրամ եւ 60 գրամ կարող եք օգտագործել մեր չափիչ գթալները։ Ի դեպ, պատվեր հավաքելիս ինքը անդադ ավելացնում է, եթե ունեք, կարող եք ջնջել, վերցնել եւ օգտագործել մեկը շատ երկար, բնականաբար շատ երկար կօգտագործեք։ Մի խոսքով կարող եք իր ֆորմուլան ու մնացած ամեն ինչը նայել կայքում, այստեղ ճիշտն ասած, չգիտեմ, 0 պլյուս է թե չէ, բայց որ անվտանգ է, եկեք այստեղ նայեմ։ Վերակը երեխեք ոչ միտեղ չգտա, գուցե կայքում նայեմ, ուզում էի ասել, որ 0 պլյուս եմ սովորության համաձայն, բայց չեմ ասի, քանի որ վստահ չեմ, կնայեմ, եթե ինչ-որ ինֆորմացիա լինի, այստեղ կտեղադրեմ, բայց մեր մյուս տարբերակները, որոնք ևս էլ ես սիրում եմ ու պարբերաբար վերցնում եմ, գերմանական արտադրության, սա կորեականն է, գերմանական արտադրության հաստատ 0 պլյուս է, կարող եք հանգիստ վերցնել։ Եվ այսպիսի 4 օճառներ, հոտազերծիչ օճառներ, խոհանոցի համար օգտագործման նախատեսված են ինչպես ամանների, այնպես էլ ձեռքերից տհաճ հոտերը վերացնելու համար։ Ասեն, որ շատ լավն է, օգտագործել եք փաստի։ Միջոցներ 300 մլ է այսպիսի մեկ ամանը, ունենք տարբեր հոտերով, ես այսպես խառը պատվիրել եմ, 3203, սա կարծեմ ինչով է, ալոե է, հա, հա, ալոեով, եւ ունենք այսպիսի տրոպիկական մրգերի 3810 այսպիսի տրոպիկական մրգերով, այս մեկն էլ է տրոպիկական մրգերով եւ օй, եւ այս մեկը խնձորի է։ Նրանց համար, ովքեր որ սիրում են խնձորի հոտը, մարդիկ կան, որ չեն սիրում, կոդը 30206։ Այսքան երեխեք ջան, իմ համեստ պատվերը, հիշեք, որ կատալոգը կսկսի գործել 15 կատալոգը ամսի 29-ից, ակցիայի մասին առանձին կպատմեմ, իսկ բոլոր նրանք, ովքեր որ ուզում են միանալ, օգտվել, ունենալ զեղչեր, ունենալ նվերներ, օգտվել այս գեղեցիկ հավաքածուից, ստանալ 10 դրամով գնումների դիմաց, պայմանների համար կարող եք գրել ինձ, կարող եք ինքնուրույն գրանցում անցնել, քանի որ բոլոր օգտակար հղումները տեղադրված են վիդեոյի ներքևում եւ կան նաեւ իմ կոնտակտները։ Կարող եք նաեւ ինձ հետ կապ հաստատել, եթե ունեք ինչ-որ հարցեր ձեզ ուզող, տալ բոլոր հարցերն, որ հետո որոշել գրանցվել, թե շարունակել ուղղակի օգտվել որպես օգտվող։ Մի խոսքով, երեխեք ջան, այսքանը, ձեզ էլ մաղթում եմ լավ օր, լավ գնումներ եւ կհանդիպենք արդեն հաջորդ վիդեոյի շրջանակներում, որը չգիտեմ ինչի մասին կլինի, քանի որ պատվերի օր չէ, այնպես որ գնամ ես մտածեմ, իսկ ձեզ մաղթեմ լավ օր։ Բաչիկներ։